կառավարության պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի դիլիջանցիներ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս այս կարևոր առիթի համար եւ իրականում այնինչ լսեցի քիչ առաջ մի փոքր դառնացնող է, որովհետեւ հնչեց Դիլիջանի միակ մարզադպրոց արտահայտությունը։ Այսինքն այս արտահայտությունը կարող է ցույց տալ ինքնին, թե մենք ինչ ծավալի խնդրի առաջ ենք կանգնած եւ ինչ խնդիրներ պետք է լուծենք, բայց իմ ասածը նրա մասին չէ, որ չեմ ակնարկում, որ դժվար է, ինչքան էլ դժվար լինի, այդ խնդիրները մենք պետք է լուծենք։ Ընդամենը 2 օր առաջ կառավարության նիստում մենք ընդունեցինք Հայաստանի Հանրապետությունում ֆիզիկական կուլտուրա և սպորտի զարգացման 2024-2030 թվականի ռազմավարությունը, այդ ռազմավարությունը մեծ հաշվով սրա մասին է, որ մենք Հայաստանում սպորտային ենթակառուցվածքը պետք է զարգացնենք, բայց շատ կարևոր է, որ այս ճանապարհին կառավարությունը միայնակ չլինի, և ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Green Rock ընկերությանը, եթե անունը ճիշտ եմ արտաբերում, նման նախաձեռնության համար, և մեր օրակարգը և խնդիրը շատ պարզ է, մենք պետք է այնպես անենք, որ յուրաքանչյուր երեխա և նույնիսկ յուրաքանչյուր մեծահասակ սպորտով զբաղվելու ենթակառուցվածքին հասանելիություն ունենա, և մենք հիմա էլ բավականին մեծ թվով մարզական ենթակառուցվածքներ ենք ստեղծում դպրոցների տեսքով, և 2 օր առաջ էլի կառավարության նիստում հնչեց, որ առաջկա մի ամսվա ընթացքում մենք 25 մարզադահլիճներ շահագործման կանձնենք այն դպրոցների համար, որոնք չունեն նման մարզադահլիճներ, և շատ կարևոր է, որ այս պրոցեսը շարունակվի, և շատ կարևոր է, որ մասնավոր հատվածն էլ կառավարության ռազմավարություններին համահունչ ներդրումներ անի։ Ես ուզում եմ սրա վրա հրավիրել մեր բոլորի ուշադրությունը տարածքային կառավարման նախարարի և մարզպետի և համայնքի ղեկավարի ուշադրությունն եմ ուզում հրավիրել։ Ընդհանրապես մենք պետք է կառավարության դերը ուղղորդելու մասնավոր այն ներդրումները, որոնք սոցիալական պատասխանատվության շրջանակում են, և մենք պետք է ուղղորդենք դա, և բոլոր այդ ներդրումները պետք է լիարժեք համապատասխանեն կառավարության կողմից ընդունված ռազմավարություններին, որպեսզի մենք կարողանանք սիներգիա ստանալ։ Հարգելի ներկաներ, հատկապես սիրելի երեխաներ, շնորհավորում եմ բոլորիս, ձեզ հատկապես այս հրաշալի մարզադպրոցի վերանորոգման առիթով։ Ես իհարկե հույս ունեմ, որ աշխատանքը կշարունակվի, այստեղ ճանապարհը այդքան էլ լավ վիճակում չէր, ճանապարհն է պետք նորոգել, այս բակային հատվածը պետք է բարեկարգել, բայց դա հնդացս համոզված եմ տեղի կունենա։ Այժմ չեմ ուզում ձեզ երկար սպասեցնել և ինձ էլ երկար սպասեցնել, որովհետև անհամբեր եմ տեսնելու, թե ինչ է ստացվել և ինչպիսի արդյունքներ ունենք որպես ներդրման արդյունք։ Ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր ներդրում են ունեցել, կազմակերպչական, ֆինանսական աշխատանք են արել այս հրաշալի նախաձեռնությունը կյանքի կոչելու համար։ շնորհակալ եմ։ Ես մարդիկ չգիտեն, որ բան
Հայաստանի մարզիչները ատեստավորման կարան աշխատավարձերը բարձրացնել։ Պետք է գնանք քննությունը տանք ու կբարձրանք։ Ուրախ եմ։ Մարզերը։ Բարի։ Thank you.